Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել վարկ վերցնելու լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը։ Վարկ վերցնելու համար բարենպաստ օրերն են նոյեմբերի 14-ը, լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 16-ը, լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 20-ը, լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը և նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Լավ օրեր են վարկ վերցնելու համար։ Նոյեմբերի 15-ը լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 18-ը լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 28-ը լուսնային 6-րդ օրը և նոյեմբերի 30-ը լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրերն են վարկ վերցնելու համար։ Նոյեմբերի 19-ը լուսնային 26-րդ օրը, նոյեմբերի 22-ը լուսնային 29-րդ օրը, նոյեմբերի 23-ը լուսնային 30-րդ օրը։ Վարկ վերցնելու համար վատ օրերն են։ Նոյեմբերի 21-ը լուսնային 28-րդ օրը, նոյեմբերի 24-ը լուսնային 3-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են վարկ վերցնելու համար, դա նոյեմբերի 17-ն է, լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 25-ը, լուսնային 3-րդ օրը, և նոյեմբերի 27-ը, լուսնային 5-րդ օրը։ Այսքանը սիրելիներ, ճիշտ կազմակերպեք ձեր օրը։